նպատակահարմարությունից ելնելով են, այսպես ուղիղ կանգնեք կարմիր։ Քաղաքական նպատակահարմարությունից ելնելով են այսօր լռում արևմուտքում եվրոպական Սիրուն խոսում բացվեք նկարը։ Որն է քաղաքական նպատակահարմարությունը այս փուլում արդյոք արևելք, արևմուտք գծի վրա բերել Հայաստանի Հանրապետությունը հյուսիս-հարավից կտրելով։ Տեսեք, կարող ենք երկար հիմա խոսել աշխարհաքաղաքական փոփոխությունների, Հայաստանի դերի եւ Հայաստանից ակնկալվող զիջումների նպատակահարմարության մասին, բայց չեմ ուզում այսօր շատ կենտրոնանամ հենց այդ խնդրի վրա, թեպետ ձեր մատնանշած խնդիրը կա, այո։ Հայաստանը այսօրվա ղեկավարության դեմքով ներկայանում է աշխարհին, հատկապես արևմտյան երկրներին, որպես ամեն ինչի պատրաստ երկիր, երկիրով պատրաստ է սեփական շահերը ուրանալ, սեփական արժեքները մոռանալ։ Ես մի բան ձեզ ասեմ, էլի, տեսեք, շատ բաց խոսում ենք։ Հակառուսականություն կարող է լինել տարբեր երկրներում։ Տարբեր երկրներում այդ հակառուսականությունը կա։ Բոլոր երկրներում բացի Հայաստանից հակառուսականությունը ազգային է։ Այսինքն ուղեկցվում է ազգայինի արժևորմամբ, ազգայինի մասին միֆեր, լեգենդներ, քարոզչություն անելով։ Միակ երկիրը, որի գլխին ջարդվում է ապազգային հակառուսականությունը, դա Հայաստանն է։ Այդ հարցը չի ծագում մեզ մոտ, ինչու։ Չէ որ կարելի է լինել լիբերալ եւ արևմտամետ եւ լինել ազգային։ Ինչպես բազմաթիվ Հայաստանում գործիչներ այդպիսիք եղել են, կան եւ վստահ եմ կլինեն։ Օրինակ Ռաֆի Հովհաննիսյանը եւ լիբերալ է եւ ազգային է, եւ արևմտամետ է եւ ազգային, եւ այդպիսի բազում անուններ գիտենք։ Ինչու է այսօրվա իշխանությունը ասում մենք արևմտամետ ենք կամ իրականացնում է այդպիսի գործողություններ, որը միաժամանակ ապազգային է։ Ակնհայտ է, որ հիմնական թիրախը ապազգայնությունն է, ոչ թե գեոպոլիտիկ վեկտորը։ Հայաստանի իշխանությունների համար ամենակարևոր բանը ջնջել հայի օպերատիվ, այսպես ասած, հիշողությունը եւ երեկվա նախարարի ասուլիսը արդեն հիշատակեցի, դա մի խայտարակությունների շարան էր, բայց մարդը խոստովանեց մի կարևոր բան, եկեք մերսի ասենք իրան, հա, ասեց հետեւյալը, երբ որ փորձում էր հիմնավորել թե ինչու են կալանքները այդքան շատ, ասեց շատ քիչ մարդ է հետո արդարացվում դատարաններով։ Առաջինը դնում ենք մի կողմ, որ դատական իշխանությունը կախյալ է եւ իրանց կայացրած վճիռները քաղաքականացված է։ Այսինքն տիկին նախարարը երեք խոստովանել է, որ կալանքը ոչ թե խափանման միջոց է, այլ պատժի։ Եթե նա կալանքի փաստը կապում է հետո վերջում մեղադրական դատավճռի հետ, նա ընդունում է եւ իր ենթագիտակցությունը Ֆրեյդով այսպես ասածի հայտ է գալի, որ այդ կալանքները պատիժ են, ոչ թե խափանման միջոց։ Այն ինչի մասին մենք խոսում ենք, այն ինչի մասին խոսում են խիղճը չկորցրած իրավապաշտպանները։ Պարոն Աշոտյան, տեսեք, երեք նաև կրոնական Եվրոպայի կրոնական կազմակերպության կրոնական ֆորումն է արձագանքել Հայաստանի իշխանությունների կողմից հայ առաքելական եկեղեցու թիրախավորման հանգամանքին, նշել դրա անընդունելիությունը, այս ուղերձները, անգամ եթե դրանք բավականին օբյեկտիվ են, կարող են ինչ-որ բան փոխել Հայաստանի իրականության։ Ես վստահ եմ, որ առաջի փոխողը հայ իրականության մեջ փոփոխությունների կրողը հայ ժողովուրդն է։ Դրսից կարող ենք ակնկալել բարոյականություն, կարող ենք եւ այդպիսի բազմաթիվ դեպքեր կան։ Եթե ոչ քաղաքական կառույցներից, ցավոք, ապա ձեր մատնանշած միջազգային իրավապաշտպան կրոնական կառույցներից, առանձին լրագրողներից եւ առանձին եվրոդեպուտատներից, որոնք անգամ այս դահլիճում բարձրաձայնում էին Հայաստանում տիրող խայտառակ վիճակի մասին։ Եթե խոսում ենք կոնկրետ Եվրոպայի խորհրդի մասին, ապա եկեք արձանագրենք, որ Եվրոպայի խորհուրդը այսօր դարձել է յուրահատուկ լանդրոմատ Նիկոլ Փաշինյանի համար, որը փորձում է Նիկոլի վրայից մաքրել բոլոր տեսակի մեղքերը։ Այդ լանդրոմատը, այդ իմիջի լվացման գործընթացը Եվրոպայի խորհուրդը անում է բացահայտ կոռումպացված ձևով։ Բոլոր ավտոկրատներին Եվրոպայի խորհրդից իբր հեռացրել են, չէ՞։ Բելարուսը չկա իրենց դիտարկմամբ, Ռուսաստանը չկա, Ադրբեջանի պատվիրակության բաները արկախված են։ Այդ մենակ Նիկոլն է մնացել, այսինքն ավտոկրատներին բոլորին պատժել են իրանց գիտակցմամբ, բայց Նիկոլին չեն պատժում։ Այստեղ հարցեր չի առաջանում։ Եվ այդ հարցերը ունեն շատ հստակ պատասխան։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իշխանությունն է, դեռ ցավոք, ավաղ, ամոթ, բայց հայկական իշխանություն չէ։ Ինչպես պիտի փոխես իրականությունը։ Չհանդուրժելով ամենակարևորը։ Ամենակարևորը
գնալու, թե մինչև ընտրությունները։ Տեսեք, հիմա մենք եթե խոսենք ընտրությունների մասին, ապա կառաջանան որոշակի տարաձայնություններ այստեղ հավաքված մարդկանց միջև, եւ ես չեմ ուզում հենց այս հարթակը, այս պահը այստեղ օգտագործել իմ կամ իմ կուսակցության դիրքորոշումները ներկայացնելու համար։ Ես արդեն ասացի, որ մեզ միավորող արժեքները վստահ եմ ավելին են, քան մեզ տարանջատող ընթացիկ քաղաքական շահերը։ Երկարատև ժամանակ է, որ այս հարցը բարձրացվում է գերիների քաղբանտարկյաններ եւ մենք չենք տեսնում առանձնապես, որ փոփոխություններ լինելու են։ Հիմա ինչու եք կարծում, որ ինչ որ բան կարող է փոխվել եւ բացի այդ առաջիկայում խոսում է նաեւ, որ ամենափոխնախագահ Ջեյդի Վենսը կարող է գալ Հայաստան եւ դուք էլ եք նշել, որ սա հարմար առիթ է այս հարցը բարձրացնելու համար եւ նաեւ երեք Ֆրանսիայի։ Ես արդեն ասացի։ Տեսեք։ Հիմա կարծում եք ստեղծվել է այդ հարմար նախապայմանները։ Ես կարծում եմ, որ ձեր մատնանշած երևույթները, որոնք թույլ, բայց պոզիտիվ ազդակ են նաև, դրանք արդյունք են նաև այն բանի, որ հայ ժողովուրդը չի լռել այս ընթացքում, որ մենք չենք լռել ոչ Արցախի հայաթափան մասին, ոչ քաղբանտարկյանների առկայության մասին, ոչ եկեղեցու դեմ իրականացվող արշավի մասին, հա, եւ այդ փոճուր, բայց կարևոր փոփոխությունները հետևանք են նաև այն բանի, որ մենք չենք հանձնվել եւ այս պայքարը պետքա շարունակել։ Այո, Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահի այցը հրաշալի առիթ է առնվազն Բաքվում նստած մեր հայրենակիցներին ազատելու համար։ Դա շատ լավ առիթ է հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, հատկապես փոխնախագահի աշխարհայացքը։ Այդ այցը լավ առիթ է դադարեցնելու կամ առնվազն նվազեցնելու հայ առաքելական եկեղեցու դեմ բռնաճնշումները։ Ես կարող եմ մի բան ձեզ ասել, թող հնչի կարգախոս, բայց ցանկացած գործողություն ծնվում է, եթե դու ինչ-որ մի բանի հավատում ես։ Գործողություն խի ես անում, որովհետև դրել ես նպատակ։ Այդ նպատակը ինչ նպատակ է, որովհետև այդ նպատակը դու դրել ես ելնելով քո պատկերացումներից։ Պատկերացումները ձևավորվում են մտքերից եւ արժեքներից։ Հետևաբար գործողությունները բխում են արժեքներից։ Ես դες կարող եմ հավաստիացնել, որ ազատությունը ավելի ուժեղ բան է, քան վախը։ Եվ այս կարգախոսը, որ ազատությունը ավելի ուժեղ է, քան վախը։ Եվ Նիկոլ Փաշինյանը, որ փորձում է երկրում ստեղծել վախի մթնոլորտ, չի կարող հաջողել, որովհետև ազատությունը ավելի ուժեղ նարկոտիկ է, ազատությունը ավելի ուժեղ էմոցիա է, ազատությունը ավելի ուժեղ զգացմունք է եւ ազատությունն է բնորոշ մարդուն, ապրող մարդուն, ոչ թե վախը։ Վախը հավերժ լինել չի կարող եւ այս պայքարի ակցիաները, որոնք տեղի են ունենում, այո, նաեւ վախը կոտրելու միտում ունեն։ Մենք չենք վախենում։ Շնորհակալ եմ։ Պարոն Աշոտյան, Քանի որ քննարկվեց պաշտոնյաների պարգևավճար ստանալու։ Չեմ ուզում խոսեմ, որևէ, տեսեք, քիչ եմ ուզում խոսեմ։ Մենք հավաքվել ենք այս առիթով, ես ձեզ շատ շնորհակալ եմ, բոլոր ելույթ ունեցողները խոսել են քաղբանտարկյանների եւ ազատության։ Ես չեմ ուզում այս լրահոսի մեջ ուրիշ թեմաներ մտցնեմ։ Կարող եմ բազմաթիվ մի օր ասոլիս կտամ այլ հարցերին սիրով կպատասխանեմ։ Ինչու մարդկային եղբայրության մրցանակը, այս մրցանակաբաշխությունը, որ 3 տեղի ունեցավ, շրջանցեց արցախցիների իրավունքները եւ այս ֆոնին նաեւ Բաքվի բանտում գերիները ազատվելու փոխարեն այնտեղ դատավճիռն է նրանց կայանում։ Շատ պարզ է, աշխարհը միայն ցույց է տալիս, որ գնահատում է Հայաստանի ներկայիս քաղաքականությունը։ Իրականում որպես մարդ, ով 15 տարի ի պաշտոն է շփվել է եւ առայսօր շփվում է միջազգային կառույցների հետ, ես դες կարող եմ ասել, մեզ հրապարակավ կարող են շոյել, մրցանակ տալ, գովալ, բայց մեր մեջքի հետևում մեր հետևից խոսում են։ Ասում են, որ մեր նման անթասի պետություն այս պահին չկա։ Ասում են, որ մենք նվեր ենք տարբեր աշխարհաքաղաքական ուժերի եւ բնական է որ հրապարակավ կարող են շոյել, պարգևատրել, մեծարել, գովալ, բայց հոգու խորքում մեզ չեն հարգում։ Լավագույն դեպքում խեղճում են, որ այս վիճակում ենք հայտնվել, որովհետեւ մենք միակն ենք երկրագնդի բոլոր ժողովուրդներից այս պահին, որ պատրաստ է զիջել սեփական ինքնասիրությունը, պատմական հիշողությունը, իր արժեքները, անգամ կրոնի համար ցույլ է տվել երկրի ներսում այս պայքարը եկեղեցու համար, մենք միակն ենք ու դա ցավ է, որովհետև ոչ Գազայի արաբներն են այդպես վարվում, ոչ սերբերն են այդպես վարվում, ոչ մի այդպես պետություն, ոչ մի ժողովուրդ չեն գտնի, որի գլխին այս քյալակը բերել են ու ասում են հրաժարվեք, որպեսզի լավ ապրենք։ Սկզբից հրաժարվեցին, ասացին հրաժարվում ենք Արցախից, որ լավ ապրենք, հետո հրաժարվում ենք Սյունիքից, որ լավ ապրենք, հետո կասում են հրաժարվեք հրաժարվողներից, այսինքն Իշխանություն ձեռք չենք բերում այսպես։ Դե
Պարզա չէ, ձեր հարցի մեջ այնքան դառը հեգնան կար, չէ, չենք բերում, ոչինչ ձեռք չենք բերում, Նիկոլ Փաշինյանը ձեռք է բերում մի քանի հնչյուն վերնագիր միջազգային մամուլում, մի քանի արձանիկ եւ վերարտադրվելու շանս, բայց Հայաստանում իշխանությունը չպետք է ձևավորվի դրսից, Հայաստանի իշխանությունը պետք է ձևավորվի ներսից եւ դրա կրողը պետք է լինի հայ ժողովուրդը։ Ինչ մեխանիզմով, ընտրություններ, impeachment եւ այլն, դա արդեն ժողովուրդը պատեպահին կարծում եմ իր վճռական խոսքը կասի։ Շնորհակալ եմ։ Արի, Հենարի։ Live news.